Կենթանիների վեճը Ես զգովը և շունը վիճում էին միմյանց հետ, և ամեն մեկը պնդում էր, թե մեր տերը ամենից շատ ինձ է սիրում։ Իհարկե, նա ինձ ամենքից շատ է սիրում, ասում է Եզը, և գիտեք ինչու համար, նրա համար, որ ես եմ նրա արորն ու տափանը քաշում, ես եմ նրա համար անտառից փայտ բերում, նա ինձ է լծում սայլին և իր ցորեն է տանում ճաղած, այնտեղ ալյուր շինում, հետո էլի ես եմ տանում քաղաք, որ նա ծախում է այդ ալյուրը և իր տան համար առևտուր անում, երեխանց համար հագնելիք առնում։ Ուրեմն, դուք ի՞նչ եք կարծում, ես որ չլինեի, նա ինչպես կարող էր ապրել։ Այդ ճշմարիտ ես ասում, ասաց Կովը, բայց մեր տերն ինձ ամենքիցդ ավելի է սիրում, այդ նրա համար է, որ նա իմանում է, թե քեզ նման աշխատասեր ու ժրաջան եզնուկին ես եմ պահել ու մեծացրել։ Այս մեկ էլ, որ նրա գերդաստանը իմ կաթով եմ պահում, այն մածունն ու կարակը, այն սերն ու կաթը, այն եղն ու պանիրը, այն տակ-տակ թանեսը պասը, որ ամեն օր խպշտում են, ում տվածն է, տեսնում եք ուրեմն, որ եթե ես չլինեմ, բոլորը քաղցած կկոտորվեն։ «Դու էլ ես ճշմարիտ ասում, սիրուն Կովիկ», սկսեց շունը, «ով կարող է ուրանալ քո լավությունը»։ Շատ անգամ ես ինքս էլ եմ մասնակից լինում քո տված անուշ թանին։ Մեր տանտիկինը ամեն խնոցի հարելիս թանից ինձ բաժին է տալիս, ով որ քո լավությունն ուրանա, երկու աչքով թող կուրանա։ Ես շատ երախտագետ եմ, ոչ ոքի լավությունը չեմ կարող ուրանալ, բայց գիտեք ինչ կա, դուք մի նեղանաք, որ մեր տերն ինձ ամենքիցդ էլ շատ է սիրում, դրա համար մեծ պատճառ կա, և ահա ասեմ, թե ինչն է դրա պատճառը»։ Եվ շունը սկսեց մեկ-մեկ հաշվել, թե ինքն ինչ ու ինչ է անում։ Ասաց է, որ շունը հաչել սկսի, էլ չի դադարիլ, այնքան հաչեց Եզան ու Կովի հետ, որ տերն իմացավ, գնաց նրանց մոտ, շան լեզվից նազատեց ու ասաց. «Թող տուր դրանց, բողար, դու չգիտես, որ ամենքդ էլ ինձ հարկավոր եք, ոչ մեկդ մյուսի արածը չեք կարողանել, այդ պատճառով էլ ես ամենքիդ էլ սիրում եմ, դուք էլ սիրեք միմյանց»։